Անհրաժեշտ է ապահովել Ղարաբաղում էթնիկ հայ բնակչության իրավունքներն ու անվտանգությունը։ Ոչ այնքան անկարևոր փաստա, որը պետք է հաշվի առնել Պրահայի բանակցությունները քննարկելիս։ Իսկ Ալիևը անդրադառնա ստանում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների նվազեցում։ Գրանադան ներկայացնում է որպես դիվանագիտական հաղթանակ։ Ռազմագերի հանձնված հայ զինվորներին գնդակահարում են իրենց անատամ քաղաքականությունը նպաստել է առնվազն դրան։ Լավ, բոլորը կարող են խափել։ Մենք հիմա ի՞նչն ենք ուզում քննարկել։ Որ լավ, այդ խափելը հետևանք ունի թե չունի Ալիևի համար։ Ի վերջո մենք ենք առաջնային մեղավոր եւ պատասխանատուն, եւ մեր քաղաքականությունն է, մեր կորցանար քաղաքականությունն է հանգեցրել այս արդյունքին։